Եւ ես գրեթե համոզված եմ, որ մեր ամենահնչեղ թեկնածուներից մեկը ազգային ժողովի նախկին պատգամավոր, Խոյ համայնքի նախկին ղեկավար, Արմավիրի մարզի նախկին մարզպետ, այժմ Էջմիածնի քաղաքապետի ժամանակավոր պաշտոնակատար եւ հավակնորդը տվյալ աթոռի Արգիշտի Մեխակյանը մեծ սիրով կընդունի իմ հրավերը եւ կգա ինձ հետ բանավիճելու, քննարկելու։ Չափազանց լավատես չեք, պարոն Իսայան։ Ես կարծում եմ, որ նա մեծ սիրով կգա, որովհետեւ դա կբխի նաեւ իր շահից, որովհետեւ այս Էլիսանի հետ բանավեճ իրականացնելուց նա կունենա ժողովրդին ասելու բավականին խոսքեր, բավականին ծրագրեր, որոնց գուցե ես չհավատամ եւ նա փորձի ինձ ապացուցել, իր կողմից չկատարված գործերը այս 4 պաշտոններում մինչեւ այսօր գուցե պատճառաբանի, թե ինչու չի հասցրել ոչ մի բան անել կամ մասնակի ինչ որ բաներ է կատարել, որովհետեւ մշտապես առնչվել է համայնքների հետ, համայնքում առկա իրավունքների խախտումների եւ մնացած հարցերի հետ։ Պարոն Մեխակյան, վերջնական որոշում դեռևս չենք կայացրել, բայց կարծում եմ, որ մեր թիմը կգա այն եզրակացության, կգա այն որոշումը կկայացնի, որպեսզի ես եւ դուք, ես Արմավիրի բնակիչ, դուք Արմավիրի նախկին մարզպետ, դուք եզդի ազի կողմից չափից շատ սիրված լեգենդար հրամանատար Մեխակ Մեխակյանի որդին, եթե մենք առաջարկությամբ հանդես գաք, սիրով կընդունեք մեր հրավերը եւ մենք կբանավիճենք լրագրողների աչքի առաջ։